Ժամանակի ճիշտ օգտագործումն ավելի թանկ է դարձնում ժամանակը։ 5-րդ ալիքի եթերում Դեյոսնեսի Զաննա Սեթրեկյանի հետ, իսկ մեր այսօրվա հյուրն է երգչուհի Ջուսը, ինչը նշանակում է մենք կունենանք խելահեղոտ։ Ինչ, տեսնենք, թե Ջուսը ուր է հասել։ Ջուսը իրոք հարսի պես երկար է պատրաստում և ինձ հետաքրքիր է, ինչ է անում, նա այսքան շատ այստեղ։ Իսկ թվում էր ինձանից երկար պատրաստվող չկա, բայց տեսնենք, թե Ջուսը ուր է հասել։ Ես ուզում է ինչ-որ վարգույներ, բայց Սերժը ամեն ինչ իրան եմ տալիս, ինք ամեն ինչ արդեն, քանի որ ինքը լավ նկարում ա, նաև ստեղծագործում ա, նաև հարսերի վրա։ Ստացվում ա, կարգան էի տրամադրություն։ Այսօր ճիշտ ասած եղանակը այդքան էլ լավը չէ, բայց մեզ չի հետաքրքրում, մենք ունենանք գունեղ օր։ Այո, միանշանակ, շատ լավոր եմ, ես սպասում, շատ հետաքրքիր։ Խենթ նաև, քանի որ քեզ հետ ենք։ Ես էլ դու էլ ապնենից գեղեցիկ ենք, իսկ հիմա կարելի է լքել։ Իհարկե։ Եվ ուր ենք դեպի ուր։ Գնենք շատ հետաքրքիր տեղ, այսինքն մի տղայի մոտ, երգիչ հայտնի փոքր երեխա, փոքր ասած 17 տարեկան, մենք իշտ կործում ենք իր հետ։ Բայց ես իր հետ պարապում եմ ու արդեն 2012 թվականից ես իր հետ պարապել եմ, նա Եվրոպայից է գնաց է մասնակցել, տարբեր մրցույթների ունի, տարբեր մրցանակներ ու կտեսնես ոնց է նա երկում և ես ոնց եմ պարապում։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ, Որ մեկը, ո, սա չեմ տեսել։ Ես հասկացել եմ, թե ինչ է նկարը։ Հա, և ինչ։ Հելի փորձին հասկացել։ Ինչ, ինձ տղում ա ծաղիկի ներս նա դա։ Ոչ։ Չէ։ Դու խենթ ես, դու այս նկարը պետք է հասկանայի։ Ա, իրոք է, աղջիկ ա սենց։ Չիշտա, տեսար, որ ասում է, բայց ծաղիկ է կարելի։ Շնորհակալություն եք հայտնում մեր արտաքին տեսքը այսօր ապահովելու համար, ոչ միայն այսօր, միշտ։ Իհարկ է, ու գնում են գեղեցկացնելու ուրիշ մարկանց տրամադրությունը։ Ձեզ նույնպես շատ մերսի։ Ինք տեսություն։ Սաղտեր են դրտների ես եմ բացում պարում։ Այդի լավա է։ Շխեց հարը մաշը։ Ով էրեխը ժզվացի կարտել, ով էրեխը ավրով։ Զեծ։ Հարև ձեզ։ Աղջույն։ Ինչ են կանում այսօր, այսօրը դու գիտես։ Մես սանութացրում նոր։ Սա իմ մի ակուսանողն է, Արեն, Օհանյան։ Եկ եվ անկրկնելի։ Անկրկնելի, անկրկնելի, ճիշտ է, միակ, որովհետև ես ժամանակ չունեմ, շատ երեխեք պահեմ, այսինքը, որ պարապացնեմ, պարապացնեմ, բոքս ենք պարապել։ Դրա համար 2012 թվականից մենք սկսել ենք պարապել և նա դարձավ շատ-շատ մրցույթների հաղթող, գրամպրի, առաջի տեղեր և այլն, դու ասանյան կովա ես երեխուն։ Հրաշալի ուսուս չու է, Ջուսի, ինչ Ունիվերսալ սարդ, բայց լուրջ էներջի մեջ, հումորի մեջ է նա։ Հիմա կտեսնենք ինքներս։ Գնանք, գնացինք, տեսնեք, ոնց են ասում մեր դասերը։ Ջուս, ում տաննենք մենք գտնվում։ Իմ ուսանողի, Կարեն Օհանյանի տանը և մենք միշտ պարապում ենք հենց իր տանը, որովհետև այստեղ նա կարող է վազել, պարել, գժվել։ Իսկ դուք ինչ եք պարապում։ Մենք կարատե, բոքս և ոկալ։ Ամեն ինչ բացի ոկալ չենք։ Մեկ ու մեջ ոկալ, չէ, ոկալ իրականում շունչ դնել, ճիշտ, որովհետև երգիչների մոտ լրիվ ուրիշ ձև է շունչը, նորմալ մարդիկ շնչում են, սենց, բայց մենք սենց ես դարջ չեմ է կարա իմ հանարդ։ Դու ինձ խոստացար, որ անպայման սովորեցնելու ես ճիշտ շունչ է։ Երգչի շունչ
Ուզում ես հիմա անենք, թե հետո ոնց անենք։ Փորձենք, ուրեմն դու պետք է կանգնես այստեղ։ Կանգնես։ Դու մեջ տեղը։ Ինչ սավացնելու ես։ Չէ, հո կարատե չի, կարատեն հետո։ Կարատե։ Նայ, դու ոնց ես շնչում, դու մի հատ շունչ անաշու։ Ահա, այ դա սխալ է, հասկանում ես։ Էդի կարողա սիրուն է նայվում, բայց դե։ Բայց դե։ Իրականում նայ։ Ուրեմն դու ինձ գրկի սենց, նայ երեկու, չէ, այսպես, այսպես, ինչ ասես, սովորեցնում ես, ես բացի վոկալից։ Չէ, կտակ, լավ, էլ մի սկս, նայ, երեկու, չոս, նայ, տենում ես, ստեղ չկա, այսպես, բայ մեզ ոնց անեմ, որ իմ մոտ են ստացվի։ Դու ես դու ես, հլա, հա, ա, շատ վատա, անհույս եմ։ Ամենաճիշտ պահը այն է, որ օրինակ 10 րոպեսի բերենք ստեղ, նստում ես ստեղ, գրկի ոտերդ, սենց թե սենց, չէ, նորմալ լավ գրկի, բայց չէ, ոչ թե սենց, լավ լավ գրկի, սենց, մի րոպե, սենց, ահա, սենց, սենց, ու հիմա շնչի, օ, Գոսպետի, ա, երկրորդը լավ եղավ, հենց նորից արդար, չէ, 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 արտաշնչի, արտաշնչի, շնչի, լավ շնչի, ուրի, չէ, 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 շնչի, չէ, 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 ես շնչի մոտցել եմ, էլ չսկսես, ես Նադիա մոտցել եմ, նայ, առաջի դասը, առաջի դասը, որ մարդը չի հասկանում, չէ, որ շնչի, տենց գրկում ես ոտերիդ, ու շատ տենց կտրուկ ես, այ, տեսար, հլելի, առաջ ընթացա գրացում, դա ինչի համար է, որ դու երկար նոտաները կարաս պահես և ամենաբարձր նոտաները ճիշտ երգես, իսկ որ սենց շնչես, դու չես կարա երկար նոտա պահես և այլ են երկար ինչ-որ սենց երգեր, սենց, ո, սենց շարես ու չի լինի, մի անգամից շնչը կգնա։ Ինստագրամով լայվ միացնեի, Դա արդեն ուշ կլինի ինձ թվում, արդեն մեծացել են էլ ուր երկ է, մոց կա տենց։ Այն մարդիկ, ովքեր իմանան, որ դու դաս ես տալիս ու ձեր դաս անցում է այսպես, իրանք ուզեն է անիս թվում, կարասույց են ուզեն անցում իսկական երկչի շնչյան։ Այսինքն ես պետք է գայ իսկզբան է, կեզ մոտ դասերի ոչ թե գնայ։ Սկզբի շնչի։ Վիրահատեի կիտս, որպիսի ավելի լավ շնչ։ Բայց էլի ուշ չի, կարանք, սկսենք։ Սկսում Դա ոնց որ դվա վատնոմ է, ոնց որ շամպունի, շամպունի բալզա, դվա վատնոմ։ Սերև ճազը կարել է նկարել է կնչում։ Ինտին պահերը նկարել է։ Ես առաջարկում եմ ձեզ թողնեմ մենակ, բայց ես դիտելու եմ ու լսելու եմ սաղ։ Դյուս հիշիր, որ հաղորդում All this shit keep rising, make you stop, drop, and roll. All this shit keep rising, supernatural. There I'm going, all the ones trying to get in the door. I'ma go where they couldn't go. Շատ լավ ապրես, սիրուկ։ Մենակ կրկներքի ժամանակ մի քիչ շատ դուր ձայն, որ ավելի, որ սովորական նույն ձև չլինի, այդքան բան, բայց տենց ապրի։ I'm
շատ լավ էր, մի քիչ էմոցիատուր եւ ավելի կլինի գերազանց։ Հիշեցնեք, որ այս երգը նրան բերել է հաղթանակ։ Առաջինտեղ Grand Prix։ Առաջինտեղ։ Առաջինտեղ։ Որտեղ։ Լիտվայում։ Լիտվայում։ Բրավո։ Ապրես։ Երեխը ահավոր անձրև է։ Ես ասում եմ, չէ՞ դասերը ձեր ամսնում է 18 պլյուս։ Բայց դա ո՞ առաջինտեղ էր։ Ես ինձ սորինն էլ անպայման անելուց պետք է գրեմ 18 պլյուս։ Չէ, գնում եք։ Այո։ Ծապտու։ Ծապտու։ Ես միշտ ռեք եմ։ Երեխը կլրջի մեջ կոնսերվատորիա վիճակ։ Մենք ուրենք գնում ջուս։ Դեպի հետաքրքիր տեղ եւ հանդիպում ենք իմ լավ ընկերների հետ։ Ա կոմպոզիտոր Աղա Սիգևորյան, ով ինձ համար տարբեր երգեր է գրել Երևան, Հայաստան եւ հիմա նոր երգ է պատրաստում եւ Սերգո երգիչ, ում հետ մենք պետք է իր երգը երգենք, կոչվում է Դվե դուշի ռուսերեն եւ մենք պետք է քնարկենք այս պրոյեկտը։ Չէ, քնարկելու ենք պրոյեկտը, որովհետեւ նոր պետք է ամեն ինչ սկսվի։ Շատ լավ դե գնացինք։ Քեզ շատ մերսի։ Նորանոր հաջողություններ ենք մաղթում։ Եվ պարապի միշտ չմոռանաս, գիտես։ Ամեն օր։ Գիտեմ։ Չենք ցուլանում պարապմենք։ Միշտ։ Օկեյ, դե հիմա գնացինք, քեզ լավ, նայի, լավ մնա եւ այստեղ գիտես, տակ պահի, ամեն ինչ գիտես։ Всё, դե գնացինք։ Փոքր զրուցենք Ջուսի մասին։ Ջուսականն է փակի։ Ես ուզում եմ լսեմ։ Անկեղծ կարծիք եմ ուզում լսեմ Ջուսի մասին, որպես թե ընկեր, որպես թե երգչուհի։ Թողեք Ջուս անձնավորություն։ Որպես ընկեր կարող եմ ասեմ, ինքը ահավոր նվիրվող է, ահավոր անկեղծ է։ Իսկ աշխատանքի մեջ, որ մենք աշխատում ենք, ասենք, երգերի գրելու, ցույց տալու, փորձելու եւ այլն եւ այլն, կարամ մի հատ մի բան ասեմ, որ չգիտեմ, այս հաս պարիզում երբ ոչ մեկ չգիտենք ահավոր կապրիզնի է։ Հա? Բայց չէ ասի։ Այսա կապրիզ է մարդը։ Ջուսը իրա մասին գիտի ամեն ինչ, չնայած դիպրիզնա յոտան, հա? Ջուսը գիտեք, Ջուսը որպես երգչուհի բոլորը գիտեն, որ լավ երգչուհի է, ձայնով երգչուհի է, որակյալ երգչուհի է, բայց որպես մարդ շատ քչերը գիտեն, ինչքան լավ ընկեր է ու զգացմունքային։ Ինչ ճանաչող մարդիկ զարմանում են, ասում են, տենց մոտիկ եք, մենք գիտենք իրար տենց, բայց որ տենց մոտիկ հիմա շփվում ենք վերջերս, երբ չէ վերջի մի տարի, տարի կես։ Աշխատում ենք իրար հետ, ու բոլորը զարմանում են, ասում են, որ մեն էմոցիոնալ մարդ է, խորը ճուսը, որովհետև չէր առնի հակառակ դեպքում ընկերությունն էլ, չափազանց խորը, չափազանց նուրբ աղջիկա զգացմունքային։ Ուշիստա է բելա, այո։ Ինչ որ մի դեպք կհիշեք ջուսի հետ կապված, որ ունացել եք տենց ու միշտ հիշում եք, ինչ որ զավաշտալի դեպք։ Այնքան հաճախալի են, ուրեմն միտեղ բերել պիտի ունենանք, պատմեմ էլի։ Այնտեղ ֆիզիկապես հնարավոր չէր կենթանի, կենթանի երկրում բնականաբար, ու մենք արագ ձայնագրեցինք այդ պապուրի ասվածը, որտեղ այդ տեխնիկապես հնարավոր չէր, ու շուտ հասնում ենք տեղ, ասում ենք՝ դիր, նոր ենք ձայնագրվել բարեր եւ այլն, բան չգիտենք, ու ծանոթանալ օպերատորը դնում է մինուս տարբերակը, ու սկսվել է, ու մենք հասկանում ենք, որ չկա գոլս բաբշե այնտեղ։ Ու մենք ոնց տակից դուս եկանք։ Հա, բայց ու մեր հետ հաճախալ են ընդ էս բաներ։ Քո աչքերը սենց ու ես նորմալ։ Ես սենց դարանք երկորով աչքերս, ինքը նորմալն է, ես սպայում ու հա։ Ու բայց լավ երկեցինք դուք։ Ու մեր հետ հաճախալ են բեմի վրա տենց բաներ։ Անջատվում է։ Միտեղ էլի հավելված են ակումբում, ուրեմն պատվեր պիտի գար, երկի ուզում եմ որ երկենք, ու ասես 11 սեղանն է, ժուրակը ճիշտ ասած, ջանը 11-ը որն այն 8-ը։ Քեզ միշտ են քննադատում որպես ջուս, այ որտեղ ասում են ջուս, նշանակում են ջուսը ինչ-որ մի սկանդալային մի բան արել։ Ուրեմն դա լավ դրամատ է ջուսը։ Կո արդեն իմունիտետ է մոտ առաջացել։ Չէ, բայց տենց որ նայեք, ուրեմն ինքը ամբողջ կյանքը ինչ-որ սկանդալային ինչ-որ մի բան անում է։ Բայց ես չեմ անում, այդ ինքն իրեն է ստացում, ասեմ քեզ։ Միայն այն, որ նա կարող է այս սանրվածքով, այս գույներով, ունների խառնվածքով դուրս գա արդեն ինչ-որ մի տեղ ուղակի զբոսնելու, դա արդեն քննադատվել է։ Ոչ թե միայն բեմից երևա կամ էկրանից էլ, այլ Ոհիս, ոնց որ չեմ նկատում այդպիսի բաներ։ Սովորի պիտի օգնի։ Գարունա պետք է տարբեր գույներ լինեն վերջ։ Թե ինչն է ակալություն, ձեզ տեսություն, իսկ մենք պետք է շարունակենք։ Ձեզ նույնպես շնորհակալություն, հաջողություն։ Շնորհակալություն, հուսամ, որ կար ժամանակում ստացվեց ճուսին բնթագրել։ Սկսենք մեր ավանդական հարցերից։
Դու քո խառնվածքով շատ վառ անձնավորություն ես։ Եթե քո կյանքի մասին գիրք գրեիր, ապա ինչպես այն կանվանեիր։ Ես կանվանեի Ջուսի թեժ արկածները, որ լիներ ինտրիգային։ Ամեն ինչ, ես ոչ մի բան չեմ թաքցնում։ Պլյուս ու պլյուս։ 18 պլյուս չէ, պլյուս ու գնաց։ Կետ։ Եթե ոչ Հայաստանում, ապա որտեղ կցանկանայիր ապրել։ Որտեղ կան պալմաներ։ Ես սիրում եմ պալմաներ եւ ծով։ Ինձ թվում է էլ ինչ-որ մի բան։ Չէ, պալմա ծով ու եւ գեղեցիկ տղամարդ։ Ահա, այ հիմա ծնվելու եմ եղավ։ Բայց ասեմ քեզ, եթե լիներ գեղեցիկ տղամարդ, հիմա ճանդամ թե պալմա ու ծով։ Պեջ։ Եթե կարողանայի ժամանակը ետ տալ, ապա քո անցած ճանապարհից որտեղ կցանկանայիր հայտնվել։ Երևի երբ շատ փոքր էի, սենց երևի մանուկ ժամանակ։ Ինչու՞։ Նենց եմ կարոտել մանկապարտեզը։ Մի տեսակ ուզում եմ մեկ-մեկ գնամ սենց խաղամ որդերի հետ, ինչ-որ մի տեսակ սենց հաճույքներ ա գալի մեկ-մեկ։ Համարում ես քեզ հաջողակ եւ երջանիկ կին։ Հաջողակ հաստատ, որովհետեւ բախտս միշտ բերում ա։ Այն ինչ որ ես ուզում եմ լինում ա։ Իհարկե ոչ ամեն ինչը, բայց ինձ թվում ա այն ինչ որ շատ բարդ ա, դա էլ կլինի։ Իսկ երջանիկ պահերի տակ ա։ Պահերի տակ ոչինչ։ Դե երջանկությունը չի կարելի լինի մշտական, սենց վիճակ, որ զգաս, որ այո, երջանիկ ես ու միշտ երջանիկ ես, դու հողապուշ չես, տնաշեն։ Ունես ինչ-որ երազանք, որ մտածում ես այն երբեք չի կատարվի։ Չկա տենց երազանք, որովհետև կյանքը շատ հետաքրքիր ա։ Նենց բան կարա կատարվի, որ դու ապշած ես մնում մեկ-մեկ։ Դրա համար ես կարծում եմ, որ ամեն ինչ եթե շատ ուզես, կկատարվի հաստատ։ Ջուս, ինձ հետաքրքիր է, հիշում ես դու քո առաջին սիրուն։ Իհարկե, մանկապարտեզում, Սերոժա անունով, լսի տենց Կապուտաչիա։ Այ պատկերացրու, հիմա Սերոժը դիտելու է։ Ինքը հիմա կլինի հաստատ քաչալ, չաղ, գեշ։ Ում թողնում են տենց հալ։ Քո երազանքների տղամարդը։ Էնելո։ Այսինքն նա գոյություն չունի ինձ թվում, որովհետև ես ուզում եմ, որ նա լինի սպորտային կառուցվածքով, Կապուտաչիա շիկահեր, շատ ուժեղ տղամարդ, որ ես կարող եմ հենվել իր այն բարդ պահերին, որ ինքը ինձ զգա, այն ինչ որ ես ուզում եմ ինքը միանգամից զգաուանի։ Ինձ թվում է դու կգտնես ձեր կո տղամարդում, որովհետև չեմ տեսել մենակ գեղեցիկ գրքերում ինչ որ կան կարդացել եմ եւ կինոներում։ Քո ամենախենթ արարքը, որ հիշում ես, որ կյանքում կատարել ես։ Այն, որ ես սիրարված եմի տղային քոլեջում, ես երևի ես քանի 15 տարեկան է, ինքը 18 գնում էր բանակ, ու ես գիտեի, որ նա գնում է բանակ, եւ ժամը 5-ին առավոտը, թե 4-ին եկայի, շատ գեղեցիկ հագնված, առա ինչ որ գեղեցիկ վարդեր եւ եկա իր դուրս ծեցեցի։ Ես սիրում եմ քեզ ջանս, ինչ որ սենց բուրն ստեսություններ։ Նա վերջում ազատվավ մի տեսակ։ Իսկ ամենախենթ արարքը, որը կատարել են քեզ համար տղամարդիկ։ Ինձ նվիրել են Porsche սպորտային 150,000 դոլարանոց Մոսկվայում։ Իսկ ուր է այդ տղամարդը։ Ես ուղղակի այդ Porsche-ը հետ եմ տվել մի անգամից իրեն նորից։ Նա մի քիչ կրիմինալ դեմք էր, եւ ես եթե դավերսնեի, ես կդառնայի գերի։ Իսկ ամենաթանկ նվերը բացի Porsche-ից, որ քեզ նվիրել են։ Մամա։ Միգուցե թանկ ոչ թե գնով թանկ։ Այլ ընդհանրապես։ Այլ ընդհանրապես քեզ համար թանկ։ Մամաս։ Կյանք է ինձ նվիրել, ամենադրանից թանկ բան չկա։ Ինչ ես կարծում, ինչպես անցավ քո դեյովը։ Ինձ թվում ա մեր դեյովը, քանի որ մենք միասին ուրախացանք, գեղեցկացանք, հարցազրույց արեցինք, եւ իհարկե դու տեսար, որ ես ունեմ նոր երկեր, դա էլ է հետաքրքիր, մի խոսքով շատ դրական էր եւ մի քիչ խենթ։ Ինչպես արդեն տեղ եկես, հենց դու ես ընտրում մեր հաղորդման հաջորդ հյուրին։ Ում դեյովը կցանկանաս տեսնել։ Ավելի լավ ա ես թողնեմ դա ձեր ընտրությանը։
Քանի որ տենց ավելի հետաքրքիր է, հետո ես չի գիտեմ, ինձնից հետո էլով կարա լինի տենց վար, խենթ, կրքոտ եւ այլն։ Խնայեք ժամանակը, այն ամենաթանկն է։ 5-րդ ալիքի եթերում Դեյովներ Սյուզաննա Սեթրեկյանի հետ։ Իմ արտակին տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Սերս Ստուդիոյին եւ Beauty Base Image Studio-ին։ Իսկ մենք հանդիպենք հաջորդ շաբաթ։